Հայաստանի Հանրապետության զինված ուժերի տանկային բյատուն թիմի անձնակազմը շարված է առավոտյան տողանի։ Թիմի ղեկավար Բոգնդապետ Ֆերոյան։ Ողջույն ձեզ։ Ողջույն, պարոն Բոգնդապետ։ Բանակային միջազգային 8-րդ խաղերին ընթարաշ տանկային բիաթլոն մրցաձևի հայկական թիմը շարվում է մերձմոսկովյան Ալաբինո զորավարժանում։ Մեկ տարվա դադարից հետո հայ տանկիստները կրկին ելույթ կունենան բանակային ամենամասշտաբային մրցաշարում։ Ավանդույթի համաձայն հայկական թիմը ներկայացնում են ժամկետային զինծառայողները։ Տրամադրված ենք մարտական եւ ամեն ինչ անել ենք, որպեսզի հաղթական տեղեր զբաղեցնենք։ Տեղերով։ Վերջին 4 ամիսներին այս տղաներն անցկացրել են Հայաստանի զորավարժաններում, մրցույթի բոլոր առաջադրանքները կատարել են, փորձ են ձեռք բերել, այժմ ժամանակն է իրականում ցուցադրել կարողությունները։ Ամենակարևորը հավասարակշռությունն է, որպեսզի խափանումների դեպքում անապաղ վերացնել, հավասարակշռություններից է կախված քո արագությունը։ Թիմի ղեկավարը տանկային բիաթլոնի կանոններին լավատեղյակ է, առաջին անգամ չէ, որ ուղեկցում է հայ զինծառայողներին, սովորեցնում երկաթե նժույգները պահել մարտունակ վիճակում և հնարավորինս արագ հաղթահարել երթուղին։ Մեզ հատկացվել է 2 միավոր T-72 տանկ, 2-որ մեզ տրամադրել են նաև զորավարժարդաշ Գալավենկի տարածքում, որտեղ մենք իրականացրել ենք տվյալ տեխնիկայից հրաձգությունները եւ ընդհանուր առմամբ ուսումնասիրել ենք իհայտ են բերել թերությունները, որոնք տեղում Ուրալ վագոն զավոդի անձնակազմի եւ մեր թիմի ուժերով վերացնում ենք, փորձում ենք բերել տեխնիկան համապատասխան մարտական վիճակի։ Վերջին անգամ լսարանում են հնչում հրահանգները անվտանգության կանոնների պահպանման, թիմային գործելու, առաջացող թերությունները կազմակերպված վերացնելու մասին։ Սա վերջին քննարկումն է եզրափակիչ մարզումներից առաջ։ Անձնակազմը բավականին լավ է տրամադրված, բավականին լուրջ պատրաստված են։ Երիտասարդներն ավելի արագ են, ավելի առույգ են, մարտական ոգով են։ Մարտիկ հասկանում են, որ իրանք ներկայացնում են Հայաստանի Հանրապետության զինված ուժերը, ու ամբողջ աշխարհը տեսնում է իրենց։ Տանկային բիաթլոնի հանդիսավոր վիճակահանությունն է, յուրաքանչյուր թիմի ներկայացուցիչ ինքն է պատտում տանկային անիվն ու ընտրում գույնն ու ելույթի օրը։ Հայաստանն այս տարի 2-րդ դիվիզիոնի կազմում է մրցելու դեղին տանկերով մրցույթի առաջին իսկ քառյակում։ Այս դիվիզիոնում են նաև Իրանը, Ուզբեկստանը, Սիրիան, ընդհանուր առմամբ 11 թիմ։ Այստեղից անձնակազմն ուղևորվում է Ալաբինո զորավարժանի տանկերի շահագործման մրցութային շրջան։ Ռուսաստանի զինված ուժերի ներկայացուցիչները թիմերին ծանոթացնում են մրցույթի կանոններին և հատկապես այն դրվագներին, որոնք կարևոր են միավորներ վաստակելու համար։ Եվ այսպես հայկական տանկերն արդեն հրաձգարանում են նշանազարկման բերվելու համար են կանգնել թիրախների առաջ։ Մինչև այդ, սակայն, հայկական թիմի տեխնիկական ապահովման խումբը մանրակրկիտ զննել ու վերացրել են տանկերի թերությունները։ Տեխնիկական ապահովման և սպասարկման աշխատանքները իրականացվել են ամբողջ ծավալով, անձնակազմի ուժերով։ Բացառությամբ այն աշխատանքները, որոնք իհայտ են եկել և հնարավոր չի եղել վերացնել անձնակազմի ուժերով, իրականացվել է Ուրալ վագոն զավոդ ընկերության մասնագետների կողմից։ Սպասարկումն անցել է ամբողջ ծավալով, սա բավական է երթուղին արագ և համարձակ անցնելու մարտական հսկային վերջնագից հասնելու համար։ Կրակային փուլից հետո պարտադիր անցնելու են էլի տեխնիկական զննություն, հայտնաբերված թերությունները վերացնելու ենք ու տեխնիկան պահելու ենք սարքին ու մարտունակ վիճակում, որպեսզի հաջորդ կրակային փուլին արդեն տեխնիկան պատրաստ լինի։ Ռուսական բանակի 2 տանկն էլ սկսում են հրաձգությունը։ Առաջին, 2-րդ, 3-րդ ելույթից ուղղությունից հետո թիրախները հերթով ընկնում են։ Սա թիմի վարպետության արդյունքն է։ Մրցումների ընթացքում հնարավորությունը տրվելու է հրաձգության 1 անգամ, դրա համար պետք է ամեն ջանք ներդնել հիմա, որպեսզի հրանոթներն ու գնդացիները նորմալ նշանազարկ բերեն։
Mărțutin ներկայանելը capitan Սարգսյանի գլխավոր նպատակը չէ, մեծագույն ցանկությունն է գերազանց արդյունքով հանդես գալ եւ ցույց տալ հայկական բանակի կարողություններն ու մարտունակությունը անցած դժվարություններից հետո։ Անձնակազմի բարոյական բանական վիճակը գտնվում է բարձր վիճակում, նրանք տրամադրված են մարտական, բոլորի մեջ մտցվել է այն հոգեբանությունը, որպեսզի պատերազմից հետո պետք է ամբողջ աշխարհին ցույց տան, որ մեր ժամկետային զինծառայողները կարող են հաղթել այլ երկրների սպաներին, պայմանագրայիններին։ Երկու տեխնիկան էլ լիարժեք նշանազարկի են բերվում հայկական պատվիրակության ղեկավար կազմը, բարձր գնահատում տղաների ջանքերը, հույս հայտնելով, որ այս խաղերում մասնակցող բոլոր թիմերը կկարողանան բարձր արդյունքով հայրենիք վերադառնալ։ Կազմակազմը նախապատրաստվել է մեր մոտ, ունի պատրաստության բավականին բարձր աստիճան, ներկային պահին նախապատրաստում ենք տեխնիկան, տրամադրված ենք մարտական, արդյունքները ցույց կտան մրցումները։ Բանակային միջազգային խաղերում Հայաստանը մի շարք մրցույթների է մասնակցում Ռուսաստանում, Ղազախստանում, Իրանում եւ իհարկե իր հարկի ներքո՝ հյուրընկալելով մյուս պետությունների բանակների թիմերին։ Մրցույթին ընդառաջ բոլոր թիմերի պատրաստություններն ավարտված են, թիմերը սկսում են ելույթները, խաղերի հանդիսավոր բացումն էլ հաջորդ շաբաթասկզբին է, անցկացման բոլոր շրջաններում միաժամանակ։ Երկու շաբաթ թիմերը կմրցեն ու կընտրեն լավագույններին։ Բանակային միջազգային ամենախոշոր խաղերը կավարտվեն օգոստոսի 27-ին պարգևների հանձնման հանդիսավոր արարողությամբ։ Դավիթ Դավթյան, Ներսես Սիվանյան, Զինուշ, Ռուսաստանի Դաշնություն, Մերձմոսկովյան, Ալաբինո։